Քամանչան ու Քամանին Հակոբ Խալաթյանից անբաժան են արդեն 45 տարի։ Խնամքով ամեն մեկն իր հատուկ արկղում փաթեթավորված երաժշտական գործիքները իրենց տիրոջ հետ հարյուրավոր կիլոմետրեր են անցել քաղաքից քաղաք ու գյուղից գյուղ։ Հերթական անգամ գործիքներն արկղից հանում է դրանց պատմությունն ու հնչողությունը երիտասարդներին ներկայացնելու համար։ Նախ պատմում է, թե ինչպես է ինքը երիտասարդ տարիքում սիրահարվել լարային նվագարաններին, չի խանգարել անգամ այն, որ այդ տարիներին ընդամենը մեկ ուսումնական հաստատություն կար, որտեղ կարելի էր քամանչա նվագել սովորել։ Եթե հիմա զուգահեռներ անցկացնենք այսօրվա ու այն տարիներին, հիմա ավելի շատ են նվագում երեխաները քամանչա, այսինքն վիճակը այդպես չի, որ թվում է, թե հիմա ընդհանուր հասկանալի է, բայց այն ժամանակ պատկերացնում եք ամբողջ Հայաստանում կար մի հատ Ռոմանոս Մելիքյանի անման ուսումնարան, և 71 թվականին ամբողջ Հայաստանում մենակ ես եմ ընդունվել ուսումնարան, եթե ես չընդունվեի, պատկերացրեք, ամբողջ Հայաստանում էլ ուսանող չի լինում, վիճակը այսպես էր։ 70-ականներին Քամանչայի բաժնի միակ ուսանողը Քամանչայով ոչ միայն աշուղական ստեղծագործություններ էր կատարում, դա այդ ժամանակ փորձարարական էր համարվում, բայց երիտասարդ երաժիշտը ապացուցեց, որ Քամանչայով հնարավոր է ռոմանսներ ու անգամ դասական ստեղծագործություններ կատարել։ Ուսանողական տարիներին կոնսերվատորիա որ էի սկսել, ուզում էի նվագեի Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտը, ով լսում էր, ինձ ցավացում էր, ասում էր՝ տղա ջան, մեղք ես էլի, դա հնարավոր չի, լարվածքը պետք է փոխեի։ Կոմպոզիտորը Դանիել Ղազարյան, քույրիմ նազելի։ Ժողովրդական նվագարանների վարպետին հրավիրել են դասավանդելու մի շարք երաժշտական ուսումնական հաստատություններում։ 2017-ից Արցախում էր ապրում ու աշխատում։ Շուշիի և Ստեփանակերտի արվեստի ու երաժշտական դպրոցներում տասնյակ պատանիների է փոխանցել սերը դեպի աշուղական նվագարանները։ Նշում է, ոչ թե աշակերտներն իրեն, այլ ինքն էր նրանց հարմարվում, խմբային պարապմունքները վերածվում էին անհատականի։ Գնացի Շուշի արվեստի դպրոց, Շուշի Դանիել Ղազարյանի ավան երաժշտական դպրոց, մասնագիտացված դպրոց, Ստեփանակերտի Կոմիտասի ավան դպրոց, Սայատնովայի ավան քոլեջ, Ստեփանակերտի և օրկեստր, հինգ տեղ, այսինքն ուր որ իրակ ուղարկում էին, ես չէի մերժում, դե պատկերացրեք, ձմեռը Շուշից իջնում ես ներքև, մառախուղ, ցուրտ, ավտոբուսը սպասում ես, որ գա, ասենք մի հատ երեխա ունեի, որ ինքը երկրորդ հերթ էր, առաջ ինքը առավոտ էր իրան համար, ինին գալ, ես ունեմ առավոտ շուտ մառախուղին, այդ մի երեխայի համար ես իշնում էի Ստեփանակերտ, դասեի տալիս, նորից էլի բարձանում էի վերև։ Պատերազմի օրերին էլ Շուշիի ապաստարաններում նվագում էր կանանց ու երեխաների համար։ Քամանչան հնչեցրել է նաև արդեն ռմբակոծված Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցում։ Արցախ էր գնացել իր հետ տանելով Քամանչան ու Քամանին, որն իր ձեռքով է պատրաստել։ Քամանին ժողովրդական լարային աղեղային նվագարան է, որն ավելի մեծ տարածում ունի Սև ծովի ափերին ապրող Արևմտյան Հայաստանի Տրապիզոնի, Օրդուի և Ջենիկի շրջաններից գաղթած համշենահայերի կենցաղում։ Երկու երաժշտական գործիքներն էլ լարային են, աղեղնավոր ու աշուղական։ Քամանչահար Հակոբ Խալաթյանը դրանց կառուցվածքից է ենթադրություններ անում, որ Քամանչան ավելի վաղ է օգտագործվել, քան Քամանին։ Կաշին երեսը ավելի վաղ է, քան թե փայտը։ Սկանդակար շրջանում մարդիկ ավելի հեշտ, որտեղ աշխարհի բոլոր արևելյան հատկապես գործիքները մեծամասամբ կաշիներ են։ Կաշին որպես մեմբրան դնում ես և ինքը հնչում արդեն։ Ժամանակ էր պետք, որ մարդ մտածել, որ փայտն էլ կարող է հնչի։ Այսինքն ենթադրաբար տրամաբանաբար։ Հա, տրամաբանաբար կաշվից պետք գա փայտ, փայտից չի կարող գնալ։ Իսկ Քամանչան իր հետ մինչև Արարատ լեռն է բարձրացրել։ Այն բավական երկար պատմություն ունի, մի քանի վարպետների և երաժիշտների ձեռքի տակով է անցել, մինչև հասել է իրեն։ Նույն Քամանչան հայտնի է Սայատնովա ֆիլմից։ Բավական հին Քամանչայի ավանացի Նազարեթ Բեգլարյանի պատրաստած գործիքն է, որը մինչ եղերնը տեղափոխվել է Թիֆլիս, և Թիֆլիսում
պատրաստել է թարեր եւ քամանչաներ։ Սա այն նույն վարպետի գործն է, ինչ ֆիլմում, Սայատնովա ֆիլմում Բաբկեն Ներսիսյանը որ նկարահավել է, շատ նման է իմ քամանչային։ Եթե ֆիլմը նայեք մյուս անգամ կտեսնեք, որ ես գլխես հատված ակաժները, իրանք զուտ քույրեր են, ես իրանց այդպես եմ ասում։ Հին քամանչայով ու քամանիով որերորդ ծերնդին են դասավանդելու, այս անգամ Գյումրիում և իր հարազատ Հնաբերդ գյուղում։ Գյումրիում դիմել է երաժշտական այն դպրոցներին, որտեղ քամանչայի դասատուչուն են, այժմ քննարկումների փուլում է։ Փաստաթղթային և բնակարանային հարցերը կարգավորելուց հետո Հակոբ Խալաթյանը Գյումրիում դասավանդելու հնարավորություն կունենա սեպտեմբերից։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն 3